Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Այսօր մենք փորձենք շատ հետաքրքիր մինյուտ մեզ ցերել եւ փորձել ամբարձաբանել որքանով որ մեզ հայտնված է Աստծո խոսքի մեջ եւ կարող ենք անվանակոչել Աստծո աչ կամ Աստծո աչ կողմը, որտեși կարողանանք տեսնել թե վերջին հաշվով ինչ է ասում աստրադաշնումջը այդ մասին։ Անշուշտ այդ մասին տարբեր գաղափարներ կարող են լինել, տարբեր գաղափարներ կարող են հնչել, բայց մենes ոչ թե հետաքրքրում է թե ինչ կարծիքներ կան, հապա տեսնենք թե աստրադաշնը ինչ է ասում այդ մասին, մեզ համար շատ կարևոր է։ Դրա համար Ա, մենք ասոлашում ճիշտ շատ համարներ պիտի կարդանք որովհետեւ մեր ասելիքը միայն հիմնված լինի Աստուխոսկի վրա դրա համար մաթեոս ավետարանի 28-րդ գլխի 18 համարը փորձենք կարդալ եւ Հիսուսը մոդ գալով նրանց այդ խոսեց եւ ասաց ամեն իշխանություն ինչ տրվել է ավերկնքում եւ երկրում ես որ մենք այստեղ տեսնում ենք սիրելի ում գնդիրներ, որ ամեն իշխանություն, զորություն, երկնքի վրա եւ երկրումս տրվել է մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ այստեղ է հետագա մեր ասելիկների հիմքը կառուցվելու։ Ինչպես նաեւ պետք է կարդանք առաջի կոր ընթացից առաջի գլուխ 24 համարը։ Բայց այն կանչված հрьяներին եւ հույներին Քրիստոսը քարոզում ենք Աստծո իմաստություն եւ Աստծո զորություն։ Ուրեմն մենք այստեղ հստակ օրեն տեսնում ենք, որ խոսքը գնում է մեր Տերը որպես Աստծո զորություն ներկայանալու այս հանգամանքը, որտեղ շատ անգամներ, ոչ միայն այս միայն այս երկու համարների մեջ շատ Աստծո խոսքի մեջ տեղեր կան, որ մեզ ցույց են տալիս, որ մեր Տերը այո ներկայացնում է աստծո զորությունը եւ հիմա պիտի տեսնենք թե այդ աստծո զորությունը ինչպե՞ս է որ ներկայացվում է որպես աստծո աճ կամ միտեղ որ ասում է աստծո զորության աճ աճ կողմը իհարկե բնական է որ մենք հասկանում ենք որ երբ որ աստծո խոսքը զորության անվանում է աճ կողմ դա չի նշանակում որ դա երկրորդ چاپական բնույթ ունի եւ կարող ենք մենք երևակայել պատկերացնել որ մի զորություն գտնվում է ցախ կողմում եւ մի ասենք մի անչոր մի ուրիշ մի Yerevan-ից գտնվում է ցախ կողմում երկրորդ چاپական առումով ապա այս զորությունը արդեն ինքնին նրա աչն է ինչ որ պիտի փորձենք հիմա տեսնել սուրբ գրքի մեջ դրա համար կկարդանք Սաղմոս 16-րդ գլուխ 8-ի։ Ես Տիրոջը դրի իմ առաջին ամեն ժամանակ, որովհետև նա իմ աչք կողմումն է։ Ես չեմ սասանվի։ Ուրեմն, տեսնում ենք, որ այստեղ Դավիթը շատ հետաքրիքի մի բան է ասում։ Նա ասում է, որ Տերոջը դրեցի իմ առաջ չեվը, բայց նա իմ աչք կողմն է և Ես չեմ սասանվի։ Հետաքրիր է որ նկատել, որ բնական է որ չի կարող համ արջեվը լինի, համ աճը լինի։ Դավիթը ուզում է ասել, որ չսասանվելու եւ անսասան մնալու երեւույթը, ուրեմն իմի է գալիս կամ երևում է իր աչ կողմը գաղափարով, այսինքն աչը այստեղ նշանակում է նրա Անսասանությունն անսասանությունը, անսասանությունը. դրա համար շարունակենք կարդալու Սաղմոս 18-րդ գլուխ 35-րդ անկ համառը աշնгам։ Եվ տալիս ես ինձ քո փրկության վահանը եւ քո աչը հաստատում ես ինձ եւ քո հօգծրությունը մեծացնում ես ինձ։ Տեսնում ենք որ այստեղ էլ աստծո աչը ասում է Դավիթը հաստատում է ինք այստեղ մենք տեսնում ենք եթե նախորդում ասում էր անսասանելիության մասին, այսինքն աճը ներկայացնում է անսասանելիություն, այստեղ ներկայացնում է հաստատություն, հաստատում է ինք իր աճը։ Հաջորդ համարը կարտանք Սաղմոս 20-րդ գլուխ 6-ի համարը։ Հիմա իմացա, որ Տերը փրկում է Իրոթյալին։ Եվ լսում են նրան իր սուրբ երկընկիցը նրա աչի փրկության զորությունով Սիրերիներ այստեղ նույնպես տեսնում ենք մի արտահայտություն աչի փրկության զորություն նորից խոսքը գնում է ուրեմն զորության մասին մի զորություն որ կարողանում է փրկել փրկությունը այս զորության հետ է կապվում եւ զորությունն էլ կապվում է աչի հետ Որemann եւս մի անգամ տեսնում ենք աչի գաղափարը աճ այսцо աչի գործածությունը որ բրկում է եւ զորություն ունի այս նրա փրկիչ լինելու կամ փրկող կարողությունը աչի հասկացողության նաեւ Սաղմոսերքուն ասում է 60-րդ սաղմոսի 5-րդ համարի մեջ Որքո՞ւ սիրելիկն ապրեն թող քո աչը փրկե եւ լսե ինձ եւ այս աչը փրկում է տեսնում եք ուրեմն փրկելու համար նախորդ համարը կարդացինք որ զորություն ունի փրկելու համար նորից նորից աչը աղերսվում է, կապվում է զորության հետ այն զորության, որ փրկում է այս աչը նաեւ կապվում է Ա, հաստատության հետ հաստատ պահելու հետ մեր կյանքերը եւ ես կասեի ամբողջ դիեզերքը այս զորությամբ այս աչով հաստատ կեցված է դրա համար միտեղ էլ կարդանք այս անգամ սագմոս 63 8 համար իմ անձը ինքն քո հետևիցն է ընկնում քո աչը հաստատ պահում է ինձ Հայոց ծիրներ տեսնում ենք, որ իսկապես աչը զորությունն է ներկայացնում, աստծո զորությունը։ Եվ այս զորությունը ներկայացվում է նաև ուժեղ բասուկ կամ զորավոր ձերկ կամ բարձր աչ հասկացությամբ։ Եվ սակարթում ենք Սաղմոս 89-ը 13-րդ համարի մեջ։ Կոնը ուժը բազուկը, քո зерքը զորավոր է եւ քո աչը բարձր։ Հիմա նկատենք մի ուրիշ հանգամանք։ Որը իսկապես այդպես գի՞ր է, ոչ միայն aszo աչ կամ aszo աչ կողմը ներկայացնում է նրա զորությունը, այլև ինքը կարողանում է մեր աչ կողմը լինել որպես զորություն, որպես մեզ համար որը մն օкнаղ կարեք ծող եւ մեզել այդ նույն զորությամբ աջակցող այս աջակից բառը իհարկե մեր հայերենում շատ ավելի հետարքիր է եւ օգտակար այս մեր նյութի վերաբերան այո աճից աջակից եւ հիմա այս աճ կողմի վերաբերան տեսնենք թե Նորից զորության, օգնության եւ բարգուճման բնույթ ունի։ Դրա համար կարդանք Սաղմոս 109-ը, 31 համարը։ Որովհետեւ նա կանգնում է աղքատի աչ կողմին, որ նրան փրկե նրանից, որ դատապարտում է նրա անձը։ Տեսնու՞մ եք, սիրելի ներ, որ հետաքրիր է, ի՞նչ է, որ այստեղ ասում է, որ նա կանգնում է աղքատի աչ կողմը։ Ուրեմն կողնում է աչ կողմը եւ իհարկե նույն բնույթն է գրում այսինքն նրան զորություն է աչ կողմը կողնելով նրա համար զորություն է եւ նույն բնույթը ունի նաեւ երբ որ գործածվում է աչ կողմը նստելը նստել կամ կողնել կամ լինել կամ աչը լինել կամ զորության աչ կողմը դրանք բոլորը ներկայացնում են ճիշտ այդ զորությունը Դրա համար մեզ բավական հայտնի համար էլ պետք է ի քարտանք։ Դա գտնվում է ուրեմն Սաղմոս 110-րդ գլխի առաջի համարում։ Տերը ասեց իմ ծիրոջը. Նստիր իմ աճ կողմը, ինչև քո թշնամիները, քո ոդքերին պատvandան դարձնա։ Նաև քարտանք 5 համարը։ Տերը, քո աճ կողմումնա, նա կճարտե թակավորներին իր բարգուտյան օրում։ Եվս տեսնում եք այս հանգամանքը մեզ արդեն կարծում եմ որ համոզեց որ Սուրբ Գիրքը աստծո աչի վերաբերյալ երբոր խոսում է կամ աչ կողմը նստած կամ կանգնած լինելու ի նկատի ունի այդ նույն զորությունը նույն զբազուկը նույն օգնությունը նույն հաստատությունը նույն ֆրկությունը եւ իսկապես որ համոսվենք անշուշտ համարներ կան գիտեք իեհովայներ գүйեր որ դուք ինքներդ կարող եք այս ամենը քննել եւ որ աստծո աչը ուսումնասիրեք մենք բարձապես դիմում ենք աստծո խոսքին համարներին որ դες օգնենք որ ցույց տանք թե ինչումն է բանը դրա համար շարունակենք կարդալ եւ կարդանք ծաղմոս 118 15 եւ 16 համարները Ծնծության եւ ֆրկության ցայն կա արթարների բնակարանում Տiroջ աճը զորություն է գործում Տiroջ աճը բարձրը Տiroջ աճը զորություն է գործում Այո տեսնում եք սիրելիներ ուրեմն մենք առավելի առաջ ընդ գնալով աստծո խոսքը կարդալով համոզվում ենք գրքին անգամ եւ պիտի շարունակենք դեռ կարդալ հիմնվելով իհարկե մեր Տiroջ խոսքի վրա նրա խոսքի ամբողջականության վրա եւ դրա համար այս անգամ կարդանք Եսայի մարգարեության 41-րդ գլուխ 10-համար։ Մի VARCHAR, որովհետեւ ես քեզ հետ եմ։ Մի վհերիր, որովհետեւ ես քո Աստվածն եմ։ Ես զորացրել եմ քեզ, նաեւ օգնել եմ քեզ, նաեւ քեզ հաստատել եմ։ Իմ արդարության աչովը Կարդանք նաև 13-րդ համարը։ Որովհետև ես Եհովա զ քո Աստվածը զորացնում եմ քո արջը եւ ասում եմ քեզ՝ մի վախենա, ես քեզ հետ եմ։ Այո եւ ամեն, սիրելիներ։ Հիմա տեսնենք նոր ուխտի մեջ այնպիսի վկայություններ, որոնք նույնպես կհաստատեն աչի և նրա ઐության, այսինքն նրա զորությունը լինելու փաստը։ Դրա համար բացանենք Մատթեոս ավետարան 26-րդ գլուխ և Կարտագ 64-ը։ Հիսուսն էլ նրան ասաց. «Դու ասացիր։ Սակայն ասում եմ ձեզ, որ հիմիկուց հետոյ կտեսնեք մարդու որդին զորության աչ կողմը նստած եւ երկնքի ամպերովը գալիս»։ Որդիมัน կարթում ենք զորության աչ կողմը նստած։ Ա- սիրերներ, բնական է որ շտպիտ կը պատկերացնենք տարածական առումով, որովհետեւ դա մի քիչ մանկունակ կլինի մեզ համար այդ մբռնումը։ Զորության աչ ամբերով, այսինքն այդ զորությունը ինքը, ինքը հենց այդ զորությունն է իր աչով հանդերձ։ Ինչպես ծերտեցինք մինչև հիմա։ Եվ ավելի ավելի հաստատելու համար նորից դիմենք Աստոխոսկինes անգամ Գորց քարակելոց երկրորդ գլուխ եւ պիտի կարդանք 32 համարից մինչև 36 Գորց քարակելոց երկրորդ գլուխ 32-ից 36 Սույն այս Հիսուսին Աստված հարություն տվավ որի վկաներն ենք մենք ամենքս ահա աստծո աչովը բարձրացած եւ սուրբ հոգու խոստմունքը հորից նառած թափեց այս որ դուք հիմա տեսնում եք եւ լսում եք որովհետեւ ոչ թե Դավիթը վեր ելավ երկինքը բայց ինքնն ասում է տերն իմ ጢրոջն ասեց իմ աչ կողմին նստիր ինչեվ քո ծնամիները քո ոտների պատван դան դնը հիմա թող ստույց դիտենա իսրայելի որը Աստված նրան տեր եւ օտյալ արավ։ Սույն այս Հիսուսին, որին դուք խաչեցիք։ Նաեւ կարդանք Գործք առաքելոց 5-րդ գլուխ 30 եւ 31 համարները։ Մեր հայրելի Աստվածը հարություն տվավ Հիսուսին, որին դուք փայտից կախված սպանեցիք։ Աստված նրան առաջնորդ եւ փրկիչ բարձրացրեց Իրաչովը, որ Իսրայելին ապաշխարություն եւ մեղքերի թողություն տա։ Հիմա Նաև պիտի խոսենք մի Yerevanian մասին, որը վերաբերում է Ստեփանոսին, որ Ստեփանոսը իր քարկոցման ժամանակ վերջի պահին տեսավ երկինքը բացված եւ հայտարարություն արեց, ասելով, որ ինքը տեսնում է Աստծո փառքը եւ Հիսուսին կանգնած Աստծո աչ կողմումը։ Տեսնում եք, ուրեմն Աստոցո պարկը եւ այդ աչք կողմը նույնանում են իրար։ Նա այդ աչք կողմը հասկացողությունը ներկայացնում է որպես Աստոցո պարկը, որովհետեւ ալկեր բնարավոր չի։ Պատկերացնել ինչպես ես ասացի, դա գրնի շատ մանկունակ, որ ինչ որ պարկ տեսնենք ու նա ունենա ինչ որ կողք։ Մի տեսակ դարօրինակ է հնչում։ Դրա համար ոչ թե ինչպես մենք տեսանք նախորդ համարներից նախորդ խոսքերից Սուրբ գրքի նույնն է այստեղ նույնպես որ այդ աճը իսկապես ներկայացնում է զորությունը աստծո եւ իհարկե զորությունը եւ փառքը նույնանում են իրար դրա համար է որ ստեփանոսը վկայում է այտպես ուրեմն դա գրված է գործ քարակելոց 7-րդ գլխի Ա, պիտի կարդանք 55 համարը եւ նա լցված սուրբ ոգով դեպի երկինքը նայեց եւ Աստծո աչքը տեսավ եւ Հիսուսին Աստծո աչք կողմում եւ ասաց Ահա տեսնում եմ երկինքը բացված եւ մարդու որդին Աստծո աչք կողմում։ Գիտեք սիրելիներ, անգամ մեր ծիրոջ բարեխոսությունը ներկայացվում է նորից աչի բնույթով ինքը այստեղ բարեխոսությունը ինքնին արդեն իհարկե զորություն է եւ այս պիսով հռոմայցիս ուխտը ուրեմն 8-րդ գլուխ եւ 34 համարը այդպես է ասում եւ հիմա պիտի կարթան դա ո՞վ է որ դատապարտը քրիստոսը որ մերավ եւ ավելի որ հարություն է լ առավ եւ աստծо աչ կողմումն է որը մեզ համար բարեխոսել է Այո, սիրներ, կրկին, կրկին այս աչի վերաբերյալ է։ Խնդիրը եւ աստծո աչ կողմն է։ Իհարկե, որոշ տարկմանություններ ասում են կողմում է, կողմը աստծո աչ կողմը, ինչպես տեսանք, զորությունն է։ Որոշ տարկմանություններ աստծո կողմում է, բայց դա ոչինչ չի փոխում։ Իհարկե, դուք հասկացաք արդեն համոզվեցիք, որ այդ աճը երկրագեր չափական տարածական բնույթ ունի։ Իհարկե աստոխոսկի մեջ կան տարածական առումով էլ, այսինքն աճ կողմը, ցախ կողմը, վերև, ներքև, խորություն այս բոլոր բաները կան։ Բայց ի՞նչ վերաբերում է աստձո զորության աճը։ Իհարկե այստեղ երկրաչափական բնույթ չենք կարող պատկերացնել հապա միայն նրա զորությունը։ Եվ երբ ասում ենք օրինակ Քրիստոսը նստում Աստծո աչքողմը մենք չենք պատկերացնում որ այնտեղ իհարկե կա չգիտեմ մի աթոր որի աչքողմում ուրիշ աթոր որտեղ նստում են որովհետեւ Աստուքոս կմեծ ծույց է տալիս որ հայտնության գրքի մեջ մեկ աթոր կա մեկ աթոր եւ նրա վրա մեկն է նստած եւ իհարկե նրա ծոցից դուրս եկած գառը Եթե 18:3-ը կսակտեսնեք, այս առումով կարթանք նաև Կոհոսացի 3-րդ գլուխ առաջի համար։ Որդի, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում։ Աստծո աչ կողմը։ Եվ այսպես մենք քաշառունակենք մի քանի յևս համարներ կարթալ նորից համոզվելու, կրկին անգամ խորապես համոզվելու այս հարցի վերաբերյալ։ Դրա համար Եփրայեցիցիս թուղթը նույնպես խոսում է այս մասին։ Բացենք առաջին գլուխը եւ կարդանք առաջինից միջեւ երրորդ համարը։ Շատ մասերով եւ շատ կերպերով Աստված առաջուց խոսելով մեր հայրերի հետ մարգարեների ձեռով այս վերջի օրերում է խոսեց Մեսեդ Որթովը, որին ամեն բանի ժառանգ դրաւ որով աշխարհքն է լարավ որ նրա փառքի լույսը լինելով եւ նրա էության նկարագիրը որ իր զորության խոսքով ամեն բան կրում է մեր մղքերի սրբություն նրանով անելուց հետո նստեց Աստծո մեծության աչ կողմը բարձrunկերումը ուրեմն տեսնում եք չէ սիրելիներ ինչի մասին է խոսքը այս ասում է այս վերջին օրերումը խոսեց իր որդիովը որին ամեն բանի ժառանգ դրավ որով աշխարհն էլ արավ տեսնու եք ինչ զորություն է պետք այս բաներ անելու համար որ նրա փառքի լույսը լինելով եւ նրա էության նկարագիրը որ իր զորության խոսքովն ամեն բան կրում է Զորության խոսքով, նորից զորության մասին է խոսքը։ Այս բնույթը ներկայացված է աչ հասկացողության մեջ, այն է մեծության աչ կողմը։ Ուրեմն, ինչ եղավ, մեր մեղքերի սրբությունը Իրանով անելուց հետո նստեց աստու մեծության աչ կողմը։ Ինչ են նշանակում մեծության աչը։ Դուք իհարկե նորից չպատկերացնենք մանկունակ ման, ճեվով, այսինքն կա ինչ-որ մեծություն, հետո նրա կողքը կա ինչ-որ մի տեղ, որ նրա կողքը ինչ-որ մեկն է նստած։ Ոջ, այդ մեծությունը ինքնին, այդ մեծությունը հենց այդ աչն է։ Դրա համար ես կարծում եմ, որ Աստծո հոգին կհասկացնի մեզ եւ կցույց դա թե ինչ է դա նշանակում մեծության աչ կողմը բարձունքներում եւ իհարկե մենք մի քանի համար մնաց մեզ կարդալու եւ դրանով կամփոփենք ես մտի դիք ընդքեմ որ շատ ուրشادիր լինենք իհարկե այս բոլոր հարցերի վերաբերյալ քանի որ ինչ-ինչ պատճառներով ժամանակի ընթացքում տարբեր աստվածության տարբեր Ուրեմն ըմբռնումները մարդկային տրամաբանության մեջ ինչ որ նրան ձև տալուկ, որเปզի հասկանանք, այս բաները ելել են որոշ խեղաթյուրության։ Մեր հավատքի մեջ ուրեմն ես պիտի խնդրեմ, որ ոչ մի ձև չտանք հավիտենական անսկիզբ եւ անվերջ աստծուն որ որ ուտեվ անկամ մեր երիեկայության մեջ եթե նրան ձևավորենք ինչ որ մցնենք շրջանակի մեջ, դա կդառնա կուրք, իսկ դա արգերված է առաջի օրենքով։ Ուրեմն հնարավոր չի, որ մենք նրան ձևենք ինչ որ կերպարանքի մեջ կամ ինչ որ գծագրի մեջ կամ ինչ որ բացադրությունների մեջ։ Աստծո էությունը անբացատրելի է, եւ դրանով է ինքը մեծ դրանով է ինքը անսահման դրանով է ինքը հիասքանչ եւ մենք հրճվում ենք նրանով բացադրված Աստվածը դառնում է կուրկ ես դրա համար պիտի շարունակենք կարդալով նույն Եբրայցի տխտի այս անգամ 8-րդ գլխի առաջի համարը ինչպես նաեւ պիտի շարունակենք տարբեր 3 տեղեր ուրեմն պիտի կարդանք 8-1-ը հետո 10:12-ը եւ 12:2-ը։ Հիմա ըսենք, թե ինչի ասում հեբրայցի սկիզբը։ եւ ասացներից բովանդակությունը սա է։ Մենք այնպիսի քահանայապետ ունենք, որ մեծապարրության աչ կողմը նստեց երկընքումը։ Հեբրայցիների թուղթ 10-րդ գլուխ, 12 խոսք։ Բայց սա մեղքերի համար մեկ պատարակ մատուցանելով Միշտ անջանապես նստեց Աստծո աչկողմը։ Եբրայիների թուղթ 12 գլուխ 2-րդ խոսք։ Մտիկտանք մեր հավատքի զորаղղին եւ կատարողին։ Հիսուսին, որ իր արժև դրված ուրախությամ փոխանակ խաչը հանձնարավ եւ ամոթն առհամարելով Աստծո աթորի աչկողմը նստեց։ Ուրեմն սիրելիներ, այս համարները, որ կարդացինք, բնական է, որ մեծ թվա թե երկրաչաբական բնույթ ունեցող մի Yerevanite, բայց ուզում եմ ձեզ ցույց տալ, որ նախ երբ որ կարդացինք Եբրայց 8.1-ը, այնտեղ ուշադրություն դարձրեք, որ գրված է մեծապարրության աթորի աչ կողմը նստած երկնքումը։ Ուրեմն խնդիրը մեծապարրության աթորի մասին է։ Չկա երկրորդ աթոր որը ինքնն է ստիվը կամ մեծափառության աթոր եւ նրա աճը այսինքն այդ մեծափառության մի ամբողջ զորությունը որ ներկայացվում է այդ աճ բառով որովհետեւ դժվար է թե դուք պատկերացնեք մի երկու տեղանոց աթոր որտեղ մի կողմը մեծափառությունն է մյուս կողմը ասենք Հիսուսն ըստաց Ə, ց, դժվար է այսպես պատկերացնել նրանց համար ովքեր որ Աստուծоաշունչի խորունկ բովանդակությունը կարողացել են հայտնությամբ ստանալ։ Մենք <դյտ> կարդացինք նաև Եբրայց 10-րդ գլուխ 12-ի համար, որտեղ նշվում է, որ նա մեղկերի համար մեկ պատարակ մատուցանելով մշտընջն մշտն նavorապես, մշտընջնavorապես ավելի ճիշտ նստեց Աստծո աչ կողմը։ Տեսնում եք, այսինքն դա նաև հավիտենականության հետ է կապվում։ Հավիտենական զորությունն է աստծո ներկայացնում։ Եվ այսպեսով հետո շարունակությունը ասում է, թե իբր այսուհետև ասում է, սпасվում է միջև որ իր բոլոր դշնամիներին այդ ոչկերի պատվանդանով դրվին։ Ուրեմն պատվանդանը ոչկերի պատվանդանը դրվին իր դշնամիները։ Օ, որ մեկ պատարակով հավիտян կատարեց սրբոաներին հասկանում եք նա նորից ուրեմն իր մաստը գնում է զորությանը տշնամիներին հartifactId եւ այս զորության պատկերը ունի աստծո աչ կողմը նաեւ իհարկե կարդացինք 12 երրորդ գլխի երկրորդ համարը եւ այստեղ ուղագիորեն հրաշալի խոսքեր կան ասելով որ Մտիկ պիտի տանք հավատքի զորա գլխին եւ կատարողին Հիսուսին որ իր արջին դրված ուրախություն փոխանակ խաչը հանձնարարավ եւ ամոթն առհամարելով Աստծո աթորի աճ կողմը նստեց այսինքն նա վերջին հաշվով բարձացավ այդ բարքին այդ ամեն զորությունը որ իրեն դրվեց այդ զորությունը դարձավ ինքը Աստծո եւ ալ կերպ չեմ կարծում որ մենք կը կարողանանք ավելի լավ ըմբռնում կամ հայտնություն ունենալ Աստծո աչի վերաբերյալ։ Եվ Եզրա փակելով ես կուզեմ նաև կարդանք առաջի Պետրոս՝ 3-րդ գլուխ եւ 22 համարը։ Որ գնացել է երկինքը եւ Աստծո աչ կողմումն է։ Հրեշտակներին եւ իշխանություններին և զորություներին հնազանդեցնելով նրան։ Ուրեմն իրենք տեսնում ենք այդ զորությունը, այնպիսի զորություն, որ անգամ հրեշտակների, իշխանությունների եւ միューズ բոլոր տեսակի զորություններին հնազանդեցնում է իրեն։ Սա է Աստծո աճը։ Աստծո աճ կողմն է ինքը։ Հենց այդ զորությունն է, զորությունների զորությունը парկերի паркը այն հավիտենականը որին իսկապես ամեն բան հնազանդ է եւ իհարկե այս ձեւով պետք է եզրափակենք իրեն փարկ տալով տեսնելով իր մեծությունը տեսնելով այդ աճը այդ բազուկը այդ զորությունը որ նաեւ մեր ամեն մեկից կարեկից է զորակից է աճակից է լինում այդ նույն աստζοզորությունը Նրան թող پارک լինի հավիտյանս հավիտենից։ Ամեն